Ողջույն սիրելի հետևորդներ, սիրելի գործընկերներ, ձեզ հետ է Անին Ալբանդյանը և ուզում եմ ձեզ հետ կիսվել իմ հերթական գիրներով, իմ ընկերությունից, օգտվել եմ այս անգամ սպառավաճառքից, ունեմ շատ նվերներ, օղակապերս առանցին ցույց կտամ, քանի որ անցած կատալոգում մենք ակցիա ունենք, կատարելով անձնական 50 բալի գնում, ընկերությունը մեզ նվիրել է 10 հատ մեր հակասեպտիկ միջոցներից նվեր 10 դրամով, ահա այս բոլորը, ես ստացել եմ 10 դրամով նվեր, քանի որ հավատարիմ հաճախորդ եմ իմ ընկերությունում, ունեմ հետաքրքիր գնումներ, ճիշտ մի քանիսը արդեն հասցրել եմ նվիրել և բաժանել. Սա իմ մշտական ներքն է, բոտանիկա շարքի, 1-0, շատ գոհ եմ այս ներքից, բնական հումքով է այն և չի վնասում մազերը, 87-89 շտրիխ կոդով, որոշեցի այս անգամ փորձել մեր նոր ամանի հեղուկը Greenly, Greenly ուրեմն այս շարքը կոշտ ջրի համար է, և նաև այն բիո գել է կոչվում, ճիշտ է մեր բոլոր ամանի հեղուկները ուրեմն բնական հումքի վրա են և քիմիա և ֆոսֆատներ չեմ պարունակում, սա էլ ևս այս շարքից է, էկոլոգիապես մաքուր, բիո ֆորմուլա, անտինալիոտ և հոտաբույսային, հաճելի նուրբ հոտ է, ինքը շատ խիտ է, գելի նման է, այսպես չեք տեսնի, բայց առանձին վիդեոով կնկարեմ, ինքը շատ խիտ է, ես այն ջրով բացելու եմ, սրա կոդը 10894, այսպես դնեմ, որ Երևան, քանի որ մեզ մոտ սպառավաճառքեր, օգտվել եմ սպառավաճառքից, սենց 2 հատ էի գնել, մեկ արդեն իմ տանն եմ դրել, լոգասենյակի համար հավաքածու, շատ գեղեցիկ են այդ ում լոգասենյակում, սա որպես նվեր եմ պատվիրել, հիմա փորձեմ բացել առանց վնասելու, ահա այս գույնի, գեղեցիկ շատ գույնով, 3 կտորից է բաղկացած, չեմ ուզում հանել, որտև հետո չեմ կարողանալու գնել, օճարի ամանն է, Ատամի Մածուկի խոզանակի բաժակը և այս օճարի ամանը, այն իրականում արժը 7500 դրամ, ես այն ձեռք եմ բերել ձեռքով 2600 դրամով, 11697 կոդով, կարող եք որպես նվերել վերցնել, շատ հարմար է, պատվիրել եմ մեր սպրեյ լակահանիճը 111-51 կոդով, սա քույրիկս է ինձանից նշել, այն որ փոքր բալիկ ունի և շորեր շուտ է կեղտեղում և այս 2 լակահանիճի և ես իր համար է, լակահանիճի կոդը 11552, կարող եք սա շատ հարմար է պրակտիկ դնել պայուսակի մեջ, եթե երեխաների հետ է կատանից դուրս է գալիս և օգտագործել, եթե շորերը կեղտեղում են, սպառավաճառքից պատվիրել եմ շատ մեր նիհարեցնող կոկտեյլներից, քանի որ շուտով պահքի շրջան է նաև, որպեսզի մեր օրգանիզմը չզրկվի վիտամիններից և օգտակար միկրոէլեմենտներից, ես այդ ընթացքում և նաև ունենանք շատ էներգիա, որտև որոշակի տարեր, երբ որ բացակայում է սննդի մեջ, մենք էներգիանք չանում է, ես վերցրել եմ մեր կոկտեյլները կրեմ բրյուլեի և կապուչինոյի համով, շատ մատչելի են գնել, իրենք արժան եվի 1000-ից ավել, նույնիսկ 1500 երևի, ես մեկ հատը գնել եմ 200 դրամով կարծը, 10 հատ գնել եմ, նաև գնել եմ մեր բատոնչիկներից 10 հատ, որից արդեն մի քանի հատը մնացել, 4 հատը մնացել, 3 հատ մենք երել, ահա սա ևս ես կոկտեյլը, հա 5 հատը մնացել, սրանք եվ պրոտեինային բատոնչիկներ են, որոնք փոխարինում են քաղցրը ինձ համար ներկա պահին և ես սա եմ ուտում, օրինակ հիմա թեյ եմ խմելու և մի հատ բատոնչիկ ուտամ և սա փոխարինում է նաև սննդին,
Sa ինձ 2 ժամ կպահի եւ ես հաց չեմ ուտի 2 ժամ, այնուհետեւ նոր կճաշեմ։ Ահա։ Սա ինձ պատվիրել որպես նվեր, պատվիրել եմ այս օտանելի քայլի սպառավաճառքից Mr. Incognito 32-49 կոդով, սա սկեսրայրիս համար եմ պատվիրել, ասեմ օտանելի քը արժի բավականին թանկ, ես շատ լավ գնով եմ վերցրել։ Սա էլ է նվեր, սա Faberlic կլուբից եմ վերցրել։ Եվ այսքանը, մնացածը արդեն բաժանել եմ, էլի շատ հետաքրքիր գնումներ ունեի, հողաթափերս էլ առանձին կներկայացնեմ և նաև ստացել եմ արդեն մեր հաջորդ կատալոգը համար, առաջին կատալոգը տարվա, և շատ ուրախ եմ, այստեղ ես շատ ակցիաներ կան, հետաքրքիր առաջարկներ, նվերը չեմ ասի ինչ է, դա կլինի գաղտնիք, այնպես որ սիրելիներս ով շատ լավ նորություններ կան, շատ լավ, ձեզ հաճելի գնումներ, մեզ բոլորիս խաղաղություն, լավ տարի, և շտապեք կատարել ձեր գնումները, որովհետև եթե ուզում եք մինչև 31-ը ստանալ, դրանք հարկավոր է ձևակերպել այսօր և վճարել, որպիսի մարզերում գտնվող մեր աղջիկները կարողանան իրենց գնումները ստանալ մինչև ամանոր, այնպես որ շտապեք, նաև սպառավաճառքն է շարունակվում, և դուք դեռ կարող եք հասցնել օգտվել այդ բոլոր առավելություններից։ Շնորհակալություն, ձեզ հետ Անին Ալբանդյանը, հաջողություն։